Մեր երկրին անհրաժեշտ է երաշխավորած խաղաղություն, որ պատերազմի դռները մեր ժողովուրդը փակի։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ Դերասան Գոռ Հակոբյանն այսօր նոր, հուզիչ հրապարակում է արել, ցույց տալով, թե որքան մեծ սիրով ու սպասումով են հայրենիքում հետևում իր որդու՝ Ֆելիքսի բուժման ընթացքին։ Ինչպես արդեն հայտնել են, Գոռ Հակոբյանը կնոջ և Ֆելիքսի հետ գտնվում է Գերմանիայում՝ որդու բուժման նպատակով։ Մեկնելուց առաջ նա նշել էր, որ բուժումը գրեթե մեկ տարի է տևելու։ Այսօր Գոռ Հակոբյանը կիսվել է Գյումրիում նկարահանված տեսանյութով, որտեղ երևում է, թե ինչպես են Գյումրիի հայտնի անունների պատին հավաքում Ֆելիքսի անունը։ Տեսանյութում նաև ջերմ խոսքեր են ուղղվում Ֆելիքսին, ասելով, որ սպասում են նրա վերադարձին, որպեսզի ինքը գա և գունավորի իր անունը, ինչպես նաև ավելացնի ընտանիքի մյուս անդամների անունները այդ պատին։ Այս հոլովակով Գոռ Հակոբյանը կիսվել էր ինստագրամյան էջի սթորիզ բաժնում։ Հուզիչ տեսանյութը առաջարկում ենք դիտել հենց այս պահին։ Այսօր պատին կհավաքենք Ֆելիքս անունը։ Լ Ի Ք Ս։ Պատի վրա, այստեղ գնաց Ք-ն։ Ի Լ Ե ու Ֆ։ Ֆելիքս։ Ֆելիքս, տեղը հիշե, այս անունը հավաքեցինք այն պայմանով, որ պիտի գաս առաջի հերթին քու անունդ գունավորես ինքնուրույն, տես, այստեղ տառերը գունավոր են, քուկդ եղել է անգույն։ Ու ստեղ լիքը ազատ տեղեր կա, քու ընտանիքիդ անդամների անունները ստեղ շուրջ բոլորը պիտի լրացնես։ Պայմանավորվանք։ Всё։ Մեզ մնում է նաև հավելել, որ դրամահավաք հայտարարելու սկզբնական օրերին հայ հայտնիներից շատերն իրենց սոցիալական էջերում տեսաուղերձ էին հղում ու պարբերաբար թարմացումներով հայտնում նոր մանրամասներ դեպքի վերաբերյալ։ Անի Երանյանը, Արամ Մելիքյանը, Մենչը, Գրիգոր Դանիելյանը, Աղաս Մանուկյանը և շատ այլ հայ հայտնիներ իրենց խոսքն էին ուղղում իրենց լսարանին։ Առաջարկում ենք լսել այդ հոլովակներից մի քանիսը։ Սիրելի ընկերներ, Միացյալ Նահանգներից Մանի տան տնօրենությունը նոր տեղեկացրեց և փոխանցեց, որ կարող եք Մանի տնից փոխանցումներ կատարել Գոռ Հակոբյանի անունով ամբողջովին անվճար, առանց պահումների։ Նրանք իրենց աջակցությունը արդեն արել են, փոխանցել են և ես ուզում եմ տեղեկացնել, որ Միացյալ Նահանգներում եթե կան մարդիկ, ովքեր ցանկություն ունեն աջակցելու մեր ընկերոջը, առանց պահումների կարող եք Մանի տնից փոխանցումներ կատարել։ Շնորհակալություն։ Խառը ու բավականին ուշ տեսա Հակոբյան Գոռի տեսանյութը կապված, իրականում ես չգիտեի, երեկ գիշեր եմ իմացել, շատերիդ նման, ու սենց կասեմ, թե Գոռը, թե մեր կարգի բոլոր մարդիկ, մենք աշխատող մարդիկ ենք ու թվացյալ մեզ մոտ երբ որ լինում է ինչ-որ դժվարություն, լուծելի է, բայց Գոռի ընտանիքում նենց բարդ իրավիճակ է ու նենց մեծ ֆինանսների մասին է խոսքը գնում, որ զուտ աշխատող մարդու, այն որ ասում է, համար դա բավարար չի։ Իրականում շատ բարդ վիճակ է խոսքը, որտեղ երբ որ խոսքը գնում է երեխայի մասին, դա արդեն շատ հատուկ է, ու այո, շատ հրաշալի կլինի, որ այդ գումարը հավաքվի ամբողջովին, ու հրաշալի կլինի, որ ամենակարևորը այդ ամեն ինչը բարեհաջող ավարտ ունենա։ Թող Տիրոջ օրհնությունը լինի Ֆելիքսի ու ընդհանրապես Գոռենց ընտանիքի հետ։ Վստահ եմ, որ վստահ եմ 100% լավ է լինելու, վստահ եմ ամեն ինչ հաջողվելու է, վստահ եմ, որ մենք բոլորս են, որ ասում եմ, կպնելու ենք ու օգնելու ենք Հակոբյան։ Այսօր Ֆելիքսին ճանապարհում ենք Մյունխեն։ Հիշեք այսօրը, շատ շուտով, ընդամենը 10 ամսից հանդիպում ենք էլի ստեղ։ Ախ, երանի այդ օրը։ Տելես Աղասը խոստացել է, որ պիտի տգլոր պարիս է։ Մենակով, մեջքը բաց շորիկով, մենակով բերդն է։ Մենակով։ Ասա, Ֆել։ Ասա, Աղասը պիտի պարի։ Եվս մեկ անգամ շնորհակալություն մեր հայ ազգին, որ մեր կողքին են։ Մերսի, ժողովուրդ ջան։ Մենք ճանապարհում ենք, всё։ Ասա պակա։ Ասա պակա, կհանդիպենք 10 ամսից։ Всё։ Պակա։ Բարի ճանապարհ։ Բարի լույս իմ շատ սիրելի Հայաստան, բարի լույս իմ շատ սիրելի Սփյուռք, բարև աշխարհի հայություն։ Ես Անչափ հպարտ եմ ձեզանով։ Ես շատ ուրախ եմ, որ յուրաքանչյուր հարցի շուրջ մենք կարող ենք համախմբվել ու այդ հարցը միայն մեր ուզած ձևով լուծել։ Այս պահի դրությամբ ես հայտարարում եմ դրամահավաքի ավարտը։ 12-ն է մարտի, առավոտ ժամը 10-ն է։ Ես հայտարարում եմ դրամահավաքի ավարտի մասին, որովհետև 36 ժամում մենք կարողացանք ունենալ մեզ պահանջվող գումարը Մյունխենում բուժում ստանալու համար, ձեր շնորհիվ։ Ես անչափ շնորհակալություն եմ հայտնում յուրաքանչյուրիդ, Աստված յուրաքանչյուրիդ օջախներում թող միայն ջերմություն բերի, միայն առողջություն բերի։ Ես անչափ շնորհակալ եմ փոխանցումների համար, անչափ շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր ֆիզիկապես եկան մեր տան մոտ ինձ տեսան, անչափ շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր ընդհանրապես ոչ մի բան չփոխանցեցին ու միայն աղոթեցին մեզ համար։ Անչափ շնորհակալ եմ բոլոր բարեմաղթանքների համար, որովհետև այդ բազմահազարանոց մեկնաբանությունները ես կարելի ասել մոնիթորինգ եմ արել ու որևէ վատ մեկնաբանություն ես չեմ տեսել։ Անչափ շնորհակալ եմ ամեն ինչի համար, ինչ որ դուք արեցիք ինձ համար։ Ես դա երբեք չեմ մոռանա, իմ հայ ազգ։ Եվ ձեր թույլտվությամբ կա որոշակի ավելացած գումար, դա ձեր ուղարկած գումարն է, ու ես կուզեմ Ֆելիքսի անունից, ձեր թույլտվությամբ, ձեր անունից նաև այդ գումարը փոխանցել նմանատիպ խնդիր ունեցող երեխայի ընտանիքի, որ իրենք էլ մի ձև կարողանան մի փոքր օգնություն մենք ցուցաբերենք իրենց։ Այդ ավելացած գումարի մասին տեսանյութը ես անպայման կընտրենք ինչ-որ մի երեխայի, կփոխանցենք իր ծնողներին ու մենք գնում ենք բուժման։ Տրամադրված ենք մարտական ու հանդիպելու ենք 1 տարի հետո արդեն ուրախ առիթներով։ Ես շնորհակալություն եմ հայտնում ևս մեկ անգամ ձեզ, Աստված բոլորիս պահապան։ Ես Գոռ Հակոբյանն եմ։ Ուզում եմ պատմել ձեզ, թե ինչ է կատարվում ինձ հետ և ինչ եմ ես պասիվ ընդհանրապես համացանցում։ Ցավոք, դարի հիվանդությունը նաև ներխուժել է իմ ընտանիք։ Որդուս Ֆելիքսի մոտ 1 ամիս առաջ հայտնաբերվել է հազվադեպ հանդիպող Յուինգի սարկոմա, որը րոպե առաջ անհապաղ պետք է բուժել Գերմանիայի Մյունխեն քաղաքում։ Վերջին 1 ամսվա ընթացքում, երբ մենք հայտնաբերել ենք դիագնոզը, արել ենք բազմաթիվ հետազոտություններ Մոսկվայում և Երևանում, ու ցավոք դիագնոզը հաստատվել է։ Իմ և ընկերներիս դրամական միջոցները, իմ դրամական միջոցներն ու ընկերներիս մեծ աջակցությունը ցավոք չի բավականացնում նման կարգի լուրջ բուժման համար, ու ես, ինչքան էլ ինձ համար դա անցանկալի է, բայց հայտարարում եմ դրամահավաք։ Խնդրում եմ իմ բոլոր ընկերներին, խնդրում եմ ծանոթ և անծանոթ մարդկանց կատարել ձեր դրամական փոխանցումները, որպեսզի ես րոպե առաջ կարողանամ տղայիս հասցնել Գերմանիա։ Բոլոր այն ունեցվածքը, այսպես կարելի ասել, որը որ ես տարիներ շարունակ հալալ քրտինքով աշխատել և ստեղծել եմ, հանված է վաճառքի։ Բայց քանի որ մենք ունենք ընդամենը 5-ից 7 օր ժամանակ մինչ մեկնելը, ես չեմ հասցնի այդ ամեն ինչը վաճառեմ, դրա համար դիմում եմ ձեր օգնությանը։ Բոլոր հաշվեհամարները նշված են ներքևում, դրամային, դոլարային հաշվեհամարներ, քարտից քարտ ուղղակի փոխանցում Հայաստանի տարածքում։ Նաև կարող եք կատարել փոխանցումներ GoFundMe-ով ԱՄՆ-ից, Լոս Անջելեսում բնակվող մեր հայրենակիցները։ Ու ես ուզում եմ հայտնել իմ շնորհակալությունը ձեզ։ Աստված թող բոլոր բալիկներին պահապան լինի։